Պարոն վարչապետ, ես մի հարց ունեմ, որը վերաբերում է հեռավար աշխատանքին, ինչ եք կարծում, այս նոր մեր կյանքի պայմաններում, կորոնավիրուսի հետ ապրելու այս ռազմավարության մեջ, հեռավար աշխատանքը ինչ տեղ պետք է գրավի, որովհետև իմ կարծիքով շատ կարևոր է, որ այն գործատուները, ում աշխատանքի բնույթը թույլ է տալիս հեռավար աշխատանքի մոդելը օգտագործել, ասնեն այդ մոդելին եւ բարձրաբար ոչ 100%-ով, այլ այնքանով, ինչքանով դա չի խանգարի արդյունավետությանը եւ այստեղ ես կարծում եմ սա մի ոլորտ է, որտեղ, ինչպես դուք ժամանակին ասացիք, ճգնաժամը նաեւ հնարավորություններ է տալիս, որովհետեւ երբ որ մենք նայում ենք աշխարհի ամենաառաջադեմ ընկերությունները, նույն ասենք սիլիկոնային հովտի ընկերությունները եւ այլն, այնտեղ արդեն դեռ ճգնաժամից առաջ ընդունված է եղել հեռավար աշխատանքը, տարբեր հաշվարկներով 30-40%-ը նման ընկերություններում մարդկանց աշխատում էին հեռավար, պարզավոր ինֆորմացիոն տեխնոլոգիաներում դրա հնարավորությունը շատ ավելի մեծ է, բայց կարծում եմ, որ ցանկացած գրասենյակային տիպի աշխատանքի դեպքում հեռավար աշխատանքի հնարավորությունը մեծ է եւ նաեւ կարող ենք ներդնել պետական համակարգում հեռավար աշխատանքի մոդելներ եւ այս առումով վերջին 2 շաբաթվա փորձը նաեւ ձեր անձնական փորձը կարծում եմ շատ օգտակար է, օրինակ դուք անգամ խորհրդարանի առաջ հանդես եկաք հեռավար։ Այդ ուղղությամբ ինչ միջոցառումներ եք պատկերացնում եւ նաեւ խորհրդարանը ինչպես կարող է դրան օգնել, գուցե օրենսդրական ինչ-որ փոփոխությունների կարիք կա։ Գիտեք, եթե օրենսդրական փոփոխությունների մասով համոզված չեմ, որովհետեւ չեմ կարծում, թե սկզբունքորեն կա մեծ խոչընդոտ, մանավանդ արտակարգ դրության պայմաններում, բայց լիարժեք ձեզ հետ համաձայն եմ, մենք հիմա կառավարությունում ենք այդ ուղղությամբ մտածում, որ նույնիսկ եթե մենք գալիս ենք աշխատանքի եւ եթե անմիջական հանդիպելը շատ մեծ անհրաժեշտություն չէ, մենք կարող ենք նաեւ մեր խորհրդակցությունները, քննարկումները անցկացնել հեռավար, ինչպես դուք ճիշտ նկատեցիք, ես ինքս էլ մի շաբաթ ամենօրյա ռեժիմով աշխատել եմ եւ աշխատանքը իրականացրել եմ հեռավար եւ դա շատ լավ հնարավորություն է եւ մեծ հաշվով առնվազն կան դրվագներ եւ հատվածներ, որ արդյունավետության անկում ընդհանրապես չի լինում, ընդհակառակը որոշ դեպքերում նույնիսկ կարող է լինել արդյունավետության ավելացում, երբ որ մարդը աշխատանքի օրվա ընթացքում ավելի շատ հնարավորություն ունի իր ընտանիքի երեխաների հետ շփվել, դա կարող է նույնիսկ պոզիտիվը աշխատանքի ընդհանուր տրամադրության մեջ ավելացնել, այնպես որ լիարժեք կիսում եմ ձեր կարծիքը, բայց պետք է արձանագրել մի բան, չգիտեմ դժբախտաբար թե բարեբախտաբար, խորհրդարանի աշխատանքը հեռավար կազմակերպելու հնարավորություն մեր օրենսդրությունը չի տալիս եւ ես ուզում եմ մաղթել Փառք Աստծո, ուզում եմ իմ գոհունակությունը հայտնել այն կապակցությամբ, որ եթե չեմ սխալվում, ազգային ժողովի ոչ մի падգամավորի մոտ դեռ կորոնավիրուս չի հայտնաբերվել, ինչը նշանակում է, որ մեր երկրում ազգային ժողովի падգամավորները բացառիկ պատասխանատու մարդիկ են եւ մենք կարող ենք նրանցով հպարտանալ։ Շնորհակալ եմ։ Արձագանք ունեք։ Շնորհակալություն, ես հուսով եմ իհարկե այդպես էլ կշարունակվի, բայց այնուամենայնիվ կարծում եմ նաև ազգային ժողովի աշխատանքում հնարավորություններ կան, օրինակ ես մեր որոշ գործընկերների հետ քննարկել եմ, գուցե մենք մտածենք օրինակ հանձնաժողովների աշխատանքի հեռավար հնարավորություն նախատեսելու մասին, առայժմ մեծ խանդավառություն մեր գործընկերները չեն ցուցաբերել, բայց կարծում եմ պետք է շարունակենք մտածել նաև այդ ուղղությամբ, որովհետև կարող է պարզապես դրա կարիքը առաջանա եւ այլ ընտրանք չունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Տիգրան Ուրիխանյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, նախ բարի վերադարձ առողջների շարքեր։ Եվ դուք քանի որ ձեր խոսքում տարբեր օրինակներ բերեցիք հենց ձեզ հետ կապված, ես էլ ուզում եմ հիվանդության բովանդակությանը հիմա կասեմ ինչ իմաստով անդրադառնալ էլի ձեր օրինակով։ Տեսեք, հայտնի է, որ վարակը վիրուսը ունի RNT-ի, այսինքն ռիբոնուկլեինային թթվի կառուցվածք։ Եվ մարդու օրգանիզմի բջիջը գերավում ու խեղդում է տրանսմեմբրալ շապիկի միջով անցնելով։ Դրանով է պայմանավորված այս ավանդույթը հարգելի գործընկերների հարցերի ժամանակ նստի ծաղալու ուրախանալու ձեր համար լավ է, առողջարար է, բայց թարգ եք առաջարկում, որովհետև լուրջ բանից եմ խոսում, տրագեդիայից եմ խոսում։
Դրանով է պայմանավորված ինկուբացիոն շրջանի տևողությունը։ Դուք արձանագրեցիք X պահի, ձեր օրինակով ուզում եմ դա որպեսզի բոլորի համար պարզաբանվի, քննարկենք, դառնա քննարկման առարկա, արձանագրեցիք X պահի հիվանդությունը, հավանաբար տեստ հանձնելով չէ, եւ մեկ շաբաթ հետո արձանագրեցիք էլի տեստ հանձներով արդեն հիվանդությունից ազատվելու հանգամանքը։ Ինչքան ժամանակ է ձեզ տևել կամ եթե ունեք տեղեկություն վարակված լինելու, բայց դա չհայտնաբերելու այդ շրջանը եւ դրանից ելնելով, չէ՞ որ սա ամենամեծ հարցականն է ու ըստ էության վերահսկողության չենթարկվող իրավիճակն է նաեւ հասարակության համար։ Այս մասով հիմա դուք որ ասեք, ես ուզում եմ անդրադառնալ դեզինֆեկցիոն մասշտաբային դեզինֆեկցիոն աշխատանքներին բան եւ այլն։ Շատ շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ուրիխանյան։ Ես ախտորոշվել է իմ մոտ դրականը մայիսի 31-ին եւ ընդ որում ուզում եմ ընդգծել, որ տեստավորումը պայմանավորված էր ոչ թե ինչ որ ախտանշաններով, այլ պարզապես պատրաստվում է աշխատանքային այց ունենալ, որի ընթացքում ենթադրվում էր, որ հնարավոր է շփում նաև ժամկետային զինծառայողների հետ, այսինքն զորամաս պիտի մտնեի, եւ դրա համար տեստավորում իրականացրեցի եւ պարզվեց, որ դրական է։ Եվ դրանից հետո, այսինքն Կիրակի մայիսի 31-ին եղավ առաջին տեստը, հետո հաստատվելու համար եղավ երկրորդ տեստը, գիշերը եկավ, լույս 1-ի գիշերը եկավ կրկնակի տեստի պատասխանը եւ ես հունիսի 1-ի առավոտյան արդեն հայտարարեցի, որ հայտնաբերվել է կորոնավիրուս։ Դրանից ուղիղ 1 շաբաթ անց արդեն մեր ընտանիքի բոլոր առաջին տեստից հետո ամբողջ ընտանիքով տեստավորվեցինք եւ արդեն լույս 1-ի գիշերը գիտեինք, որ բոլորով վարակված ենք։ Հաջորդ Կիրակի եղավ պատասխանը բացասական, ինչը ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ ես դրանից մեծ հավանականությամբ առնվազն եւս 1 շաբաթ եղել եմ կորոնավիրուսով վարակված։ Սա իհարկե լավ լուր չէ, որովհետեւ ասիմպտոմ դեպքերը, երբ որ սիմպտոմ չկա, մեր փորձը ցույց է տալիս, որ ինքը 14 օրից հետո առանց որևէ բանի բուժվում է։ Բայց այստեղ կա լավ լուրը հետեւյալն է, որ ըստ էության պատահաբար է ստացվել ըստ ամենայնի, եթե հաշվարկին հավատանք, արդեն ամսի 23-ից ես հիմա ամսաթվերը կարող եմ մի քիչ շփոթեմ, ամսի 23-ից ես ոչ միտեղ առանց դիմակի չեմ եղել, այսինքն ես առանց դիմակի որևէ շփում, բացի իմ ընտանիքի անդամներից չեմ ունեցել եւ շատ կարեւոր է, որ ես այս ընթացքում ում հետ շփվել եմ, ես շատ անհանգիստ էի, կարեւոր է, որ ում հետ շփվել եմ, նրանցից ոչ մեկ չի վարակվել, ինչը ապացուցում է, որ դիմակով լինելը, ես դա գոնե սեփական օրինակով տեսա, դիմակով լինելը հանդիսանում է որոշակի երաշխիք, չեմ ասում 100, գոնե 95%-անոց երաշխիք, որ վարակը չի փոխանցվի։ Եվ ելի ասում եմ, այն որ այդ ընթացքում ես որևէ մեկի բացի իմ ընտանիքի անդամներից ենթադրաբար չեմ վարակել, վկայում է եւս մեկ անգամ այդ 14 օրերի ընթացքում, որ վերջին 7 օր ընդհանրապես ոչ մի շփում չեմ ունեցել, կամ եթե նույնիսկ եղել է շատ հեռավորությունից այդ բրիֆինգներ եւ այլն, եւ սա ապացուցում է, որ դիմակով սոցիալական հեռավորության եւ ձեռքերի ախտահանում իսկապես էֆեկտիվ միջոց է։ Արձագանք։ Հիմա տեսեք, հենց դիմակը եթե մի պահ մի կողմ թողնենք, հաշվի առնելով բոլոր մտահոգությունները, վարվեցողության կանոնների պահպանման, միջոցառումների եւ հրահանգների, պարետատան որոշումների, որոնք միշտ չէ, որ անպատասխանում են ժամանակի պահանջներին, հրատապությանը։ Տեսեք, օրինակը էլի բերում եմ ձեր վրա, մեր քարտուղարության հարգարժան գործընկերոջ ու ինձ վրա։ Հայտարարելուց, այսինքն տեստավորվելուց եւ դրական արդյունքը հայտարարելուց 1 օր առաջ գրություն փոխանցեցիք մեր գործընկերոջը, հետո փոխանցեցիք ինձ։ Հիմա դեռ 14 օրը լրանը պարզ կլինի, մենք վարակվել ենք թե չէ։ Այս պահով ինչ եմ ուզում ասել, ինչու չեն իրականացվում
Հանրապետության տարածքով դե հասկանալի է ոչ թե ողջ հանրապետության, այլ մարդկանց կուտակման, անընդհատ հպումների, ներկա գտնվելու, արագ տեղաշարժի եւ մարդկանց ներկայության դինամիկայի փոփոխության իմաստով այդ վայրերում լայնածավալ դեզինֆեկցիոն աշխատանքներ ամբողջ աշխարհում բոլոր վարակների դեպքում պաթոգենային վարակների դեպքում միշտ իրականացվում են այդ լայնածավալ դեզինֆեկցիոն աշխատանքները նկատի ունեմ հատուկ ախտահանիչ միջոցներով բան եւ այլն որոնք որ լուրջ ազդեցություն են ունենում Հիմա մարդիկ իրանց ոնց կպահեն հասկանալի է լավ դա մի կողմ, այո, այդ ուղղությամբ պետք է աշխատել, բայց կարելի է չէ ձեռնարկել այդ միջոցները, ընդ որում դրա վրա ծախսվող գումարները անհամեմատելի ավելի փոքր գումարները անհամեմատելի ավելի մեծ արդյունքներ կբերեն։ Այ սա է ինձ մտահոգող հարցը։ Շնորհակալ եմ, պարոն Ուրիխանյան, այդ դրվագը մոռացել էի անկեղծ, շնորհակալ եմ, որ հիշեցրիք, հույս ունեմ, որ Դրանից առնվազն 14 օր հետո տեստավորվեք, հույս ունեմ, որ էտորն եմ դիմակով եղել, բայց ինչքան հիշում եմ։ Բայց կիսելով ձեր, ես օրինակ գիտեմ, որ ազգային ժողովի դահլիճը ժամանակ առ ժամանակ ախտահանվում է։ Ամբողջ հանրապետությունը ախտահանել, ես համաձայն եմ, որ լինում են այդպիսի դեպքեր, բայց օգտվելով ձեր հարցի ընդհանուր թեմատիկայից, ես մի պարզաբանում եմ անեմ, Ես ասի ամսի 22-ից 23-ից եղել եմ դիմակով, եթե ենթադրենք, որ ես վարակված եմ եղել արդեն ամսի 20-ի եւ Արցախի նորընտիր նախագահի երթմնակալության իրավիճակը արդեն լինել եմ մասնակցել եմ վարակակիր լինելով, նախ փակ դահլիճում եղել եմ դիմակով եւ շփում եմ ունեցել Արցախի երրորդ նախագահի հետ, այսինքն դիմակով է եղել շփումը Եվ փառք Աստծո այդ 14 օրը անցել են եւ որևէ ախտանիշ չկա եւ դուք գիտեք այդ հայտնի աղմկահարույց միջոցառումը Շուշիում ընդունելություն Արցախի նախագահի պաշտոնամուտի արարողության կապակցությամբ ես նախ էլի ուզում եմ ընդգծել շատ կարեւոր պարզաբանում որ այդ միջոցառումը ամբողջությամբ տեղի ունեցել այդ պահին Արցախում գործող իրավակարգավորումների շրջանակում, սա շատ կարևոր արձանագրում է եւ այդ լուսանկարներում չգիտեմ ռակուրսը ոնց է երևում եւ եթե ենթադրենք որ ես այդ օրը վարակված եմ եղել ինձնից ձախ եղել ազգային ժողովի նախագահը ինձնից աջ եղել է վարչապետի աշխատակազմի ղեկավարը եւ այդ դրանից հետո 14 օր Եվ անվտանգության խորհրդի քարտուղարն էլ եղել այնտեղ 14 օր անցել է եւ փառք Աստծո ոչ ազգային ժողովի նախագահը ոչ աշխատակազմի ղեկավարը չեն վարակվել որովհետեւ այդ ողջ ընթացքում ելի եմ ասում ռակուրսները չգիտեմ լուսանկարներից ոնց է երևում բայց այնուամենայնիվ այդ բնազդային զգուշությունը եւ հերավորությունների որոշակի պահպանում թույլ է տրվել ես նկատի ունեմ որ ամեն դեպքում երբ որ այդ միտքը մեր մեջ կա որ պետքա զգուշ լինենք Դա կարող է ունենալ կանխարգելիչ նշանակություն, առավել ևս եթե դա ամրացված է դիմակով, ամրացված է ձեռքերի ախտահանմամբ եւ սոցիալական հեռավորությունը արդեն ասացի։ Շնորհակալ եմ։ Դեզինֆեկցիայի մասին ասացի գիտություն ընդունեցինք եւ կարծում եմ որ Պարետատունը ես գիտեմ որ նման միջոցառումներ արվում են ուրիշ բան որ մասշտաբները արդյոք այնպիսին են որ Եվ արդյոք պետք չի մասշտաբները ավելացնել, անպայման կքննարկենք։ Պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք ազգային ժողովի փորձով այստեղ կիսվել։ Դուք իրավացի եք, եւ նիստերի դահլիճը, եւ մեծ սրահները, եւ շենքը ամբողջությամբ մեծ բարբերականությամբ հաճախակի դեզինֆեկցիա Եվ ավելին ասեմ, մենք նույնիսկ այդ սարքն ենք ձեռք բերել եւ տեղում ենք լուծույթը պատրաստելու, որպեսզի այլևս չանհանգստացնենք արտակարգ իրավիճակների նախարարությանը եւ մյուս այդ գերատեսչություններին մեծ ջանք չի եւ մեծ գումարներ չեն կարող են անել Իվարթևան Գրիգորյան Շնորհակալություն Պարոն վարչապետ ձեր հարցազրույցներից մեկի ժամանակ դուք ասացիք որ հանրապետությունում Երևի ավելի քան 100,000 վարակակիր կան։ Այսօր ընդամենը բացահայտված է 15,000-ը։ Փաստորեն 85,000 վարակակիր հասարակության մեջ կան։ Եվ դա իսկապես լուրջ վտանգ է առողջ
քաղաքացիներին վարակելու համար։ Իհարկե ոչ մեկը չի հերքում, որ կանոնների պահպանումը եւ վարկագծի փոփոխությունը լուրջ ազդեցություն կարող է ունենալ վարակի տարածման գործում։ Բայց կարծում եմ դա քիչ կլինի, որովհետեւ վարակը տարածվում է ոչ միայն շփման արդյունքում, այլ տարբեր իրերի շփման արդյունքում, որը անհնարին է վերահսկողություն սահմանելը։ Արդյոք չեք գտնում, որ հնարավորինս թեստավորումների քանակը ավելացնել, շուտ հայտնաբերել այդ վարակակիրներին, որը հնարավորություն կտա ավելի հետագայում քիչ մարդկանց վարակվելու։ Իհարկե հասկանում եմ, որ շատ թեստավորման արդյունքում կարող է 600-ի փոխարեն մենք ունենանք օրական 1000-1200 վարակակիր, որը առողջապահության համակարգի համար դժվար կլինի այդ վարակակիրների առողջական վիճակին անդրադառնալը, բայց ամեն դեպքում չհայտնաբերելը կրկնակի անգամ ավելի վտանգավոր կդարձնի առողջ քաղաքացիների վարակվելու խնդիրը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, տեսեք, ձեր ընդհանուր առմամբ ասեմ, որ ձեր մտքերի ընթացքը կիսում եմ։ Եվ օրինակ 3 մենք արել ենք 2297 տեստ, եւ սա շատ մեծ ծավալների տեստ է, եւ սա ըստ էության մեր հնարավորությունների համարյա եզրին է, եւ հիմա նաեւ մասնավոր լաբորատորիաներն են անում եւ այդպես շարունակ։ 100,000 թիվը, գիտեք, ճշգրիտ թիվ ոչ մեկ չի կարող ասել, եւ կան տարբեր վերլուծաբաններ մահացության եւ հաստատված դեպքերի էքստրապոլյացիայով տարբեր թվերի վրա են դուրս գալիս։ Օրինակ կա վարկած 40,000, կա վարկած 70,000, կա վարկած 100,000 եւ ավելի, բայց ինչն է խնդիրը, որ ես ինքս նոր իմ օրինակով ցույց տվեցի, որ օրինակ եթե իմ այս 14 օրը վերլուծում եմ, եթե այդ օրը զորամաս գնալու անհրաժեշտություն չլիներ, ես ուղղակի զինվորների հետ նկատմամբ կրկնակի ուշադիր լինելու անհրաժեշտություն չլիներ, ես կարող էր այդ հիվանդությունը իմ մոտ գալ, այդ մի շաբաթն էլ անցկացնեի ու չիմանայի, ոչ ես իմանայի, ոչ որևէ մեկը։ Բայց ես հենց այդ եմ ասում։ Տեսեք, դիմակի արկայությունը եւ սոցիալական հեռավորությունը մեզ հնարավորություն է տալիս, որ շփման միջոցով վարակի փոխանցումը բացառենք։ Ձեր նշած մակերեսների հետ կապված, այդ էլ ձեռքերի ախտահանումն է հնարավորություն տալիս, որովհետև մակերեսից վարակը ոնց է փոխանցվում, վարակակիրը կպավ այս մակերեսին, ձեռքը, ավեճիշտ ձեռքը կամ հազած կամ փռշտած, հետո ձեռքը կպցրեց այս մակերեսին, հետո ոչ վարակակիրը ձեռքը կպցրեց այս մակերեսին, հետո ձեռքը մոտեցրեց քթին կամ բերանին, վիրուսը անցավ նրա օրգանիզմ։ Այսինքն, եթե ձեռքերը պարբերաբար ախտահանելու այդ պայմանը պահվում է, ըստ էության երաշխավորվում է, որ այդ 100,000 պայմանական քաղաքացին չեն վարակի ուրիշ 100,000 պայմանական քաղաքացու։ Եվ ելի եմ ասում, խնդիրն այն է, որ մենք չգիտենք ովքեր են այդ 30 կամ 50 կամ 70 կամ 100,000 քաղաքացին։ Այնպես ինչպես ես ենթադրում եմ այդ ընթացքում ձեր առաջ ելույթ եմ ունեցել, եւ ես էլ չեմ իմացել, որ ես կորոնավիրուսով վարակված եմ, դուք էլ չեք իմացել։ Եվ հետեւաբար մենք բոլորիս պետք է վերաբերվենք առաջին հերթին ինքներս մեզ, որ չստացվի որոշի նկատմամբ ինչ որ ոչ բան առաջին հերթին ինքներս մեզ բոլորս պետք է վերաբերվենք որպես կորոնավիրուսի վարակակիր։ Եվ ինչպես իմ դեպքում տեսա, շատ բավականին հավանականություն կա, որ այդ վերաբերմունքը կլինի ոչ միայն տենց պայմանական, այլև նաև գործնական։ Համաձայն եմ ձեզ հետ եւ տեստերի քանակը մենք ամեն օր խոսում ենք եւ հնարավորինս կավելացնի, հնարավորինս, բայց դա պետք է հասկանանք, որ այդտեղ է անսահմանափակ չեն հնարավորություն։ Արձագանք չունեք, Արկադի Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, քանի որ արտակարգ դրության հայտարարումը պայմանավորված է առհասարակ համաճարակով եւ բազմից է խոսվել, որ մարդկությունը առհասարակ պետք է սովորի ապրել եւ աշխատել կորոնավիրուսի պայմաններում։
Քիչ առաջ էլ դուք ձեր խոսքում նշեցիք, որ վիրուսի գոյությունը առհասարակ կարող է շատ երկար տևել եւ այնպես չի, որ համաճարակից անմիջապես հետո այն անհետանալու է։ Եվ այո, կան տարբեր կարծիքներ, հնչեցում են 1.5 մինչև 5 տարի եւ առհասարակ, որ վիրուսի գոյության մասին չի խոսքը եւ բնական է, որ արտակարգ դրությունը չի կարող պայմանավորված լինել վիրուսի գոյությամբ որպես այդպիսին։ Հետեւաբար հարցս հետեւյալն է. ձեր գնահատմամբ ո՞րն է այն պահը, այն շեմը, որին հասնելու պարագայում պետք է քննարկվի արտակարգ դրությունը հանելու հարցը, մասնավորապես օրինակ պիկին հասնելը, առհասարակ հիվանդների քանակը զրոյացնելը, թե բնակչության ինչ որ տոկոսի հիվանդացության արդեն այդ շեմի անցնելը։ Այսինքն ես կարծում եմ, որ դուք երևի թե քննարկել եք արդեն, թե ո՞րն է այն շեմ, այն պահը, որի պարագայում պիտի սկսենք քննարկել արդեն այդ հարցը։ Գիտեք, իմ կարծիքով, երբ որ մենք բոլորս կամ տարբերակ առաջին հայտնաբերվել է պատվաստանյութ, նրա էֆեկտիվությունը հաստատվել է, մենք ներմուծել ենք եւ սկսել ենք զանգվածային պատվաստման գործընթաց կամ դեղամիջոց է հայտնաբերվել նույն պայմաններում։ Տարբերակ երկրորդ, մենք արձանագրել ենք, որ մեր հակահամաճարակային կանոնների պահպանումը բերում է շարունակական թվերի նվազման։ Օրինակ, եթե մենք այսօրվա վիճակով 2 շաբաթ անընդմեջ տեսնենք թվերի նվազում, ասենք մեր թվերը գան հասնեն 150, 100 եւ դրանից ներքև, մենք կարող ենք ոչ թե արձանագրել, որ այդ պահին ուղակի վերացնենք արտակարգ դրությունը, այլև իմանանք, որ այլևս շարունակելու անհրաժեշտություն չկա։ Եվ դա է տարբերակը եւ երրորդ տարբերակ չկա։ Եվ սկզբունքորեն ես ուզում եմ հավատալ, որ մենք բոլորս միասին այս տեսեք ամենասկզբում օրինակ ինչն էր ամենամեծ խնդրեմը, որ հստակ բանաձևը գտնված չէր, թե ինչպես կարելի է հսկողության տակ առնել այս հիվանդությունը։ Ընդ որում շատ է քննարկվում, որ մեր կառավարության ներկայացուցիչների հայտարարությունները հակասել են, դիմակ կրել, չկրել, բայց եկեք մի հատ խնդրում եմ, նույն տրամաբանությամբ հետևենք առողջապահության համաշխարհային կազմակերպության հայտարարություններին։ Եթե մենք տեսնենք, որ վերջին 5 ամսվա ընթացքում քանի հակասություն է արվել հետո քանի հայտարարություն է արվել եւ հերկվել առողջապահության նախարարության կողմից, մենք կտեսնենք բավականին մեծ թվով այդպիսի հայտարարություններ։ Օրինակ 2 օր առաջ հայտարարություն եղավ, 2 օր հետո հակառակ հայտարարություն եղավ, այն մասին սկզբից ասին, որ ասիմպտոմ հիվանդները իրենք վարակակիր չեն, բայց 2 օր հետո հայտարարեցին, որ ասիմպտոմ հիվանդները վարակակիր են։ Սա ինչի՞ց է, որովհետև սա նոր տիպի կորոնավիրուս է։ Այսինքն մարդկության մեր բոլորի իմացությունը կորոնավիրուսի մասին, այս կորոնավիրուսի մասին դեռ շարունակում է զարգանալ։ Եվ հետևաբար մենք շատ երկար փորձի, սխալների, ձախողումների արդյունքում եկան գտանք այն բանաձև, որ մեզ պիտի երաշխավորի, որ մենք թվերը առնում ենք հսկողության տակ։ Կրել դիմակ, պահել սոցիալական հեռավորություն, ախտահանել ձեռքերը։ Եվ մեր խնդիրն է նաև արտակարգ դրության միջոցները, միջոցառումները գործադրելու օգնությամբ այս կանոնների պահպանումը դարձնել համընդհանուր հանրային վարքագիծ։ Արձագանք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Համաձայն եմ, որ իրավիճակը իհարկե անկանխատեսելի է եւ այն փոփոխվում է շատ արագ եւ դժվար է միանշանակ ինչ որ չափանիշներ հնչեցնել, այդուհանդերձ ես կարծում եմ, որ սпасել պատվաստանյութին եւ դրանով պայմանավորել իհարկե դա շատ դժվար կլինի, բայց գոնե մեզ համար որոշել այն չափորոշիչները հիվանդությունների կանխարգելման կենտրոնների, միջազգային, չգիտեմ, փորձագետների գիտելիք ու գիտություն կա, կարծում եմ դրա տակ, թե ռիսկը ինչպես գնահատել եւ որն է այն կրիտիկական կետերը, որից հետո այլևս նման ռիսկեր մեծ չեն կարող լինել, հետեւաբար արդեն կարող ենք դա հանգիստ անել, դա միգուցե հիվանդացության ինչ որ աստիճանի եւ պիկերի անցնելուց հետո է, զուտ վիճակագրությունը 2-3 օրերում նվազումը դեռևս դա չի խոսի ռիսկի կանխարգելման թե չէ, բայց որոշակի գիտելիք դրա մեջ պետք է լինի
Նույնիսկ ես կարծում եմ մենք պիտի ունենանք ինչ-որ չափանիշներ, որպեսզի անվերջ եւ ասենք իներցիոն դա չլինի, այսինքն կոնկրետ բաների սպասենք։ Եվ շատ ներողություն եմ խնդրում, մի եւս մեկ հարց եմ ուզում տալ, կապված է վերջին սահմանափակման հետ։ Կոնկրետ, եթե աշխատակիցներից որևիցե մեկի մոտ հիվանդությունը հայտնաբերվում կամ կասկած է լինում սահմանափակել տվյալ սուբյեկտի գործունեությունը, ինչպես եք պատկերացնում, պարոն վարչապետ, եթե օրինակ շատ մեծ քանակությամբ աշխատակիցներ ունեցող հիմնարկում կասկած լինի, իսկ կասկածելը նման պանդեմիայի պայմաններում շատ հեշտ է, այսինքն կասկածել կարելի է արդեն գրեթե բոլորին։ Այս պայմաններում ինչպես ենք պատկերացնում որոշումների կայացում այդ սուբյեկտների գործունեության սահմանափակման վերաբերյալ։ Գիտեք, մենք այս ընթացքում արձանագրել ենք բազմաթիվ դեպքեր, երբ 1000 եւ ավելի աշխատակից ունեցող կամ մինչև 1000 աշխատակից ունեցող հիմնարկներում արձանագրվել է կորոնավիրուսի դեպք։ Բայց հետագայում այդ նույն հիմնարկում չի տարածվել, որովհետև այդ հիմնարկում պահպանվել են հակահամաճարակային կանոնները։ Ինքնին կորոնավիրուսով հիվանդ վարակված անձի արկայությունը որևէ հիմնարկում այդ հիմնարկի գործունեությունը դադարեցնելու հիմք չէ։ Գործունեությունը դադարեցնելու հիմքը սահմանված հակահամաճարակային կանոնները չպահպանելն է, այսինքն պահպանումը կանոնների չիրականացնելն է։ Մենք օրինակ ասում ենք կան հիմնարկներ, որտեղ արձանագրվել է կորոնավիրուսով դեպք, բայց ենթադրաբար այդ դեպքը դրսից է բերվել, բայց քանի որ մյուս կանոնները պահպանվել են, այդ դեպքը չի տարածվել հիմնարկում ընդհանրապես։ Արտակարգ դրության հետ կապված, այն պահին, երբ որ մենք համոզված լինենք, որ տոտալ լոկդաունի եւ պարետային ժամ սահմանելու կարիք հաստատ չենք ունենալու, իսկ դա մեզ նման վստահություն կտա 10 օրվա կտրվածքով թվերի շարունակական նվազումը։ Դա կնշանակի եւ ըստ էության, երբ որ մենք վարակի տարածման համաթիվը կնվազի 1-ից ներքև, իսկ այս պահին դա 1.38 է մեր մոտ, այդ ժամանակ արդեն պետք է լրջորեն մտածել արտակարգ դրությունից հրաժարվելու մասին։ Սրբույր Գրիգորյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ինձ հետաքրքիր է համավարակի տարածման օրերին մենք ունեցել ենք առանցքային ռազմավարություն, թե ինչպես կարճ ճանապարհով հաղթահարենք համավարակը, թե շատ ենք առաջնորդվել իրավիճակային լուծումներով եւ ստիպված ենք եղել A-ից B գնալ, B-ից C գնալ, կորցնելով ամենաթանկը ժամանակը, որտեղ բոլորս գիտենք, որ ժամանակը ի վնաս մեզ էր աշխատում։ Եվ եթե ինչպես հիմա նշեցիք, մենք նոր մեկնարկ ենք դնում, մեկնարկային կետ, միասին նստենք, քննարկենք այդ ռազմավարությունը առանցքային կազմենք եւ միասին կարճ ճանապարհով փորձենք խնդիրը լուծել։ Ես ինչու եմ ասում մենք, որովհետեւ այս ամբողջ ընթացքում մենք ձեզանից չենք տարանջատվել եւ մեր բոլորի խնդիրն է եղել, որպեսզի մենք միասին համավարակը կարողանանք հաղթահարել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Այո, հենց սկզբից մենք ունեցել ենք ռազմավարություն եւ այդ ռազմավարությունը կապված է եղել մեզնից յուրաքանչյուրի անհատական վարքագծի հետ։ Մեր պատկերացումը եւ անձամբ իմ պատկերացումը ինչ ա եղել եւ շարունակում մնալ, որ մենք իրավիճակի լրջության մասին եւ իրավիճակից պաշտպանվելու գործիքների մասին պետք է լայնորեն իրազեկենք հանրությանը եւ քաջալերենք մեր հայրենակիցներին, որպեսզի նրանք այդ պաշտպանության միջոցները ձեռնարկեն։ Օրինակ, ո՞րն է եղել մեր ձախողումը եւ մեր խնդրեմը այս ողջ ընթացքում։ Խնդրեմը եղել է այն, որ մենք Հայաստանի Հանրապետության միջին վիճակագրական քաղաքացուն չենք կարողացել կամ պարտադրել կամ համոզել, որ նա պահի հակահամաճարակային կանոնները։ Ինչն է սրա պատճառը։ Սրա պատճառները բազմաթիվ են, այստեղ կան եւ պոզիտիվ պատճառներ եւ նեգատիվ պատճառներ։ Օրինակ ես ձեզ ասեմ, դուք հիշում եք կորոնավիրուսի շրջանում, սկզբի շրջանում ինչ խոճապ էր ամբողջ աշխարհում։ Եվ մենք այդ շրջանում խնդիր ենք դրել, որ թույլ չտանք խոճապ Հայաստանի քաղաքացիների շրջանում, կապված ապրանքների հետ, մնացած ամեն ինչի հետ։ Եվ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շրջանում նաեւ այդ սպառողական խոճապը կարողացանք կանգնեցնել։ Մենք միշտ մեր ամենամեծ խնդրեմը նա է, որ մենք չենք կարողացել այդ ճիշտ սահմանը գտնել։ Ինչքան հանգստացնել մարդկանց,
ինչքան, այսպես ասած, խուճապ տարածել մարդկանց պայմանականորեն, որովհետև քանի որ մենք շատ էմոցիոնալ ենք, մեր խուճապն էլ է շատ ծայրահեղ, մեր հանդարտությունն էլ է շատ ծայրահեղ։ Ասենք օրինակ միջև հիմա այսօր դեպքեր են պատմում, մարդ ուղղակի չի հավատում։ Այսօր Հայաստանում դեռ կան մարդիկ, ովքեր դեռ խոսում են նրա մասին, որ կարող է այս վարակը բանա սարկած է, բլեֆ է, սուտ է։ Եվ մեր ամենամեծ, մեր միակ խնդիրն է դա, հարգելի գործընկերներ։ Ինչ վերաբերվում է ժամանակին, ժամանակը էլի եմ ասում, այսօր ինչ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, քանի որ հիվանդության մասին է խոսքը, բոլորը միանգամից կենտրոնացել են առողջապահական համակարգի վրա, բայց սա առողջապահական խնդիր չի, որովհետև առողջապահությունը մինչև հիմա իր առաջ դրված խնդիրը լուծել է, հիվանդներին հնարավորինս որակյալ սպասարկել, հնարավոր ամեն ինչ անել նրանց կյանքը փրկելու համար։ Եվ եթե ես վարակվելուց հետո այցելեցի երկու ամենախոշոր կենտրոնները կորոնավիրուսի, չգիտեմ այդ մթնոլորտը փոխանցվում է, նույնիսկ վերակենդանացման բաժանմունքներում բացառիկ ընտանեկան մթնոլորտը հաստատված, բացառիկ ընտանեկան։ Մարդիկ ասում են միայն շնորհակալության խոսքեր, միայն շնորհակալության խոսքեր, եւ դրա մեջ ձև չկա։ Մեր խնդրեմը առողջապահական համակարգից դուրս է, մեր խնդրեմը կներեք մեր բիսեդկաներում է, մեր խնդրեմը մեր թաղերում է, մեր տներում է, մեր այգիներում է։ Այսօր առավոտյան ես գործի եմ, աշխատանքի եմ գնում, մեքենայի պատուհանից նայում եմ, Պրոշյան փողոցի վրա 40-ից 50 տարեկան տղամարդ համարյա փոր-փորի տված իրար հետ զրուցում են, դիմակները այս վիճակում։ Այսինքն դիմակը ոչ թե նրա համար է, որ իրանք պաշտպանվեն, դիմակը նրա համար է, որ ոստիկան երևա իրանք սենց անեն։ Հասկանում եք, ես իրանց սա մենք ենք, ես ինձ եմ ասում, ենթադրում եմ, որ այս վարքագծային կանոնն էլ իմ մեջ էլ կա, իմ մեջ, անձամբ իմ մեջ, որովհետև բացառված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու որևէ լավ հատկանիշ անձամբ իմ մեջ չլինի եւ բացառված է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացու որևէ վատ հատկանիշ անձամբ իմ մեջ չլինի։ Եթե տենց չլներ, ես չէի վարակվի։ Այսինքն դա ամենավառ ապացույցն է, որ ես հպարտ եմ, որ այս 15281-ից մեկն եմ։ Այսինքն ես ինչ որ ասում եմ, այդ էլ լավ ստացվեց, որ ես ինչ ասում եմ առաջին հերթին վերաբերվում է ինձ, բայց պետք չի իմ սխալները կրկնել, սիրելի հայրենակիցներ։ Շնորհակալ եմ։ Արձագան։ Պետք է առհասարակ այլևս փորձենք չսխալվել նաև այս ոլորտում, ինչի եմ նշում ժամանակի հետ կապված, որտեղ մենք բազմաթիվ առաջարկներ ենք ուղարկել Պարետին, եւ առաջարկներից մեկն եղել սուպերմարկետներում ձեռնոցներով եւ դիմակներով մուտքը միայն թողնել սուպերմարկետներ, որը ցավոք սրտի 3 ամիս առաջարկից 3 ամիս հետո է գործարկվել եւ մենք կորցրել ենք ժամանակ եւ մենք առավել բարձր բարակվածների ցուցանիշ ենք արձանագրել։ Շնորհակալ եմ։ Շատ ճիշտ եք ասում, Տիկին Գրիգորյան։ Բայց Պարետատունը պիտի հենվի այն իրողությունների վրա, որ Հայաստանում առկա են։ Եթե Հայաստանում դիմակ չկա, ընդ որում դիմակ չկա ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհի հարյուրավոր երկրներում։ Հիմա մենք սահմանենք, որ առանց դիմակի մուտքը արգելվելու է, ինչ ենք ունենալու դրա արդյունքում։ Ինձ գիտեք ինչ դեպք եմ պատմել եւ հավաստիացրել եմ, որ դեպքը կա։ Բանկի մոտ առաջ մարդիկ հերթ են կանգնած։ Եվ գալիս է ինչ որ մի քաղաքացու հերթը, ինքը դիմակ չունի, իրան ասում են առանց դիմակի մուտքը արգելված է։ Եվ չեն թողում իրան։ Եվ գիտեք այդ քաղաքացին ինչ է անում։ Դուս եք ողից մեկից իր դիմակը խնդրում է, դնում է, ասում է ես դիմակով եմ, հիմա ինձ թույլ տվեք մտնել։ Հասկանում եք, sense դուք ինչ ասում եք, լրիվ ճիշտ եք ասում, բայց էլի եմ ասում, Պարետատունը որ որոշեր, որ դիմակով այն պայմաններում, երբ որ նույնիսկ 200-250 դրամով դիմակ չկա երկրում, հաջորդ շաբաթ չէ, չորեքշաբթի օրը մենք գալու ենք այստեղ, եւ դուք շատ արդարացի ձևով մեզ ասելու էիք. Հարգելիներս, դուք ես երկրից եք, թե ես երկրից չեք։ Այդքան դիմակ չկա երկրում, մարդիկ այսինքն չմտնեն առևտուր չանեն,
մեկ էլ ընդհակառակը, հետո կլներ դրա շուրջ ուրիշ մեկնաբանություն, որ այ քանի որ սուպերմարկետները իրանցը չեն, փակում են, որ ինչ որ չգիտեմ, որտեղ բան են բացել, խանութներ են բացել կառավարության անդամները, որ իրանց փուճուր խանութներից առևտուրը տեղի ունենա ու մեծանա։ Այո, ճիշտ եք ասում, բայց իրողությունները երբեմն նույնը դիմակի նախնական թեմայի հետ է կապված։ Որ երբ որ սկզբից հայտարարում էր, որ առողջ մարդիկ թող դիմակ չկրեն, կրեն հիվանդները եւ նրանց խնամողները, դա ինչի համար էր ասվում, որ այդ գոնե հիվանդների եւ նրանց խնամողների համար դիմակների պաշարներ լինեն, որ հնարավոր լինի այդ պայմանը իրականացնել։ Հիմա փառքաստում մենք ներքին արտադրություն ունենք, որը մեր պահանջարկները կարող է բավարարել։ Եվ իմիջայլոց ասեմ կառավարության ոչ մի անդամ ի հեճուկս ալիքաձև տարածվող լուրերի այդ արտադրությունների հետ ոչ մի կապ չունի։ Շնորհակալություն։ Տաթևիկ Հայրապետյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դուք արդեն որոշ հարցերի անդրադարձակ կապված մարտավարության որոշակի փոփոխության, ավելի շատ քաղաքացիների հետ աշխատելու տեսանկյունից, ըստ էության ապատեղեկատվությունը մեծ դեր է խաղում այստեղ, հատկապես կարծում եմ մարզային շրջաններում, փոքրինչ ոչ կենտրոնական հատվածներում, ազդում է մեր քաղաքացիների եւ նրանց վարքի վրա։ Դուք ինչ մեխանիզմներ եք տեսնում ընդհանուր, որպեսզի պայքարենք այդ ապատեղեկատվության եւ դա ժխտելու դեմ։ Սա մի հարց, մյուսը դուք խոսեցիք տոտալ շրջափակման հնարավորության կամ նախկինում դա ձեռնարկելու վերաբերյալ, ըստ էության դա հսկայական վնաս հասցրեց տնտեսությանը, կարծում եմ ոչ մեկիս համար դա գաղտնիք չէ, այդուհանդերձ որոնք էին այն ձեռքբերումները, որոնք մենք ունեցանք այլ տոտալ շրջափակման ժամանակահատվածում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, նախ ապատեղեկատվության մասին։ Ապատեղեկատվություն կա ոչ միայն բուն հիվանդության, այլև ուղեկցող երևույթների մասին։ Օրինակ, ձեզ հայտնի շրջանակների կողմից այսպիսի թեզա դրվում շրջանառության մեջ։ Ասում են, հələ նայեք, մենք կորոնավիրուսի կոնտեքստում ավելի շատ զոհ ունեցանք, քան քառօրյա պատերազմի ընթացքում։ Մենք թվում է, թե այս ինչ խփող փաստարկ է եւ մեղադրանք է։ Բայց ուզում եմ ասել, օրինակ Միացյալ Նահանգները կորոնավիրուսից ավելի շատ զոհ է ունեցել, քան Իրաքի եւ Քուվեյթի պատերազմները միասին վերցրած։ Կամ մենք ցանկացած քառօրյա պատերազմը 4 օր է տևել, չէ՞։ Մենք ցանկացած ուրիշ 4 օր, ասենք օրինակ 2019 թվականի կամ լավ 2017 թվականի կամայական 4 օր վերցնենք, մենք տարբեր հիվանդություններից կամ հիվանդություններից նույնիսկ կարող է լինել հիվանդություն մի դեպք, որ կամայական 4 օր վերցնենք, ավելի շատ զոհ ենք ունեցել, քան քառօրյա պատերազմի ընթացքում։ Այսինքն հասկանում եք, sense մանիպուլյատիվ փաստարկներ դրվում են շրջանառության մեջ ցույց տալու համար, որ ինչ վերաբերում է լոկդաունի շրջանում, ես արդեն մի անգամ այս ամբիոնից առիթ ունեցել եմ ասելու, որ այդ ընթացքում մենք հիվանդանոցային տեղերը վիրուսային հիվանդությունների 5 անգամ ավելացրել ենք, 5 անգամ։ Միանշանակ է, որ լոկդաունը տարածման տեմպը կոտրել է, այսինքն մենք տեսեք, հիմա ասում եմ, որ հաշվել ենք, որ 500-ից 600 օրական դեպքը այն տրամաբանության, որ դրանց մի մասն է միայն սիմպտոմավոր լինելու, տանելի է մեր առողջապահական համակարգի համար։ Եթե մենք լոկդաունը չանեինք եւ օրինակ ապրիլի կեսերին նույն տրամաբանությամբ կունենայինք այսքան դեպքեր, դա տանելի չէր լինի, թեկուզ այսպիսի կիսա ճկռած վիճակում մեր առողջապահական համակարգի համար։ Իսկ լուրերի հետ կապված ես ճիշտն ասած հանձնարարական եմ տվել։ Ես խնդրում եմ ես իմ հայտարարությունից սենսացիա չսարքել, ոչ մի պարագայում։ Բայց ես ուզում եմ ասել, որ ես այո հանձնարարություն եմ տվել, որպեսզի ձևավորվի խումբ, որը ուսումնասիրի այդ ապատեղեկատվության աղբյուրները։ Արդյոք կարող է այստեղ օտարերկրյա հատուկ ծառայությունները կապ ունեն։ Արդյոք կարող է օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ կապ ունեցող շրջանակներ եւ ուժեր
գոյություն ունեն եւ արդյոք կարող են լինել քաղաքական շրջանակներ կամ ոչ քաղաքական կրիմինալ շրջանակներ, ովքեր իրենց նեղ շահերից ելնելով կարող են փողեր ծախսել այդպիսի այդ օրինակ ապատեղեկատվություն տարածելու համար։ Ամենայն դեպս խումբ է ձևավորված իմ հանձնարարությամբ, որը պետքա այդ հարցերի պատասխանը փորձի գտնել, բայց խնդրում եմ էլի սենսացիա պետք չի սարքել իմ այս հայտարարությունից, սա աշխատանքային սովորական հանձնարարություն։ Արձագանք Տիկին Հարապետյան։ Շնորհակալություն։ Ես իսկապես կարծում եմ նման խմբի ձևավորումը կարևոր է, որովհետև մեկ այլ բան է, եթե ապատեղեկատվություն տարածվում է անգամ երկրի վարչապետի, իշխող ուժի կամ քաղաքական այս կամ այն գործի վերաբերյալ, բայց մեկ այլ բան է, երբ ապատեղեկատվությունը ուղղակի հանրային առողջությանն է վնասում եւ ռեալ վտանգում մեր հայրենակիցների կյանքը եւ առողջությունը, այդ տեսանկյունից ես իսկապես կարևորում եմ այդ քայլը։ Շնորհակալություն։ Գիտեք, իմ կարծիքով Հայաստանում վստահություն ճգնաժամ ստեղծելու խնդիր կա։ Այսօր ես իմացա մի դեպքի մասին, օրինակ մարդ, կին ավելի ճիշտ, բավականին լավ տեսքով նստում է տաքսի եւ իբր զանգում է ինչ-որ տեղ։ Զանգում է, ասում է, որ գիտեք ինչ, այս ինչն է վարչապետի աշխատակազմից։ Ասում է այն ժամացույցը վարչապետը, որ պատվիրել էր եկել է, տեղ ասում է, ինքը խոսում է դեմ մյուս կողմի չի լսվում, տաքսու մեջ, տաքսու վարորդը։ Ասում է եկել է այդ ժամացույցը, վայ ինչ լավ է, իսկ ինչքան պետք է տայինք, 35,000 հա դոլար թե եվրո, հա լավ օքեյ, հեսա մարդ կուղարկեմ, փող կտա կվերցնի, 35,000 դոլար, այդ թվում է թե ինչ, հա ու ընդ որում այն տաքսու վարորդով պատմել է սրա մասին, այդ խոսակցությունը իրան տարօրինակ է թվացել եւ ինքը հետեւել է, թե այդ կինը ուր է գնում եւ ֆիքսել է, որ գնացել է նստել ուրիշ տաքսի։ Հիմա պարզ է, չէ՞ որ սա չի կարող ինքը այս կինը որոշել է, որ ինքը տենց, պարզ է, չէ՞ որ սա կազմակերպված գործողություն է, եւ այդ գործողությունը պետք է հասկանալ ով է կազմակերպում այդ գործողությունը։ Եվ այդ գործողության կազմակերպումը Հայաստանի օրենսդրության տրամաբանությամբ ինչ որակման է արժանի։ Կարող է ընդամենը պետք է բացահայտել կապերը, հրապարակել եւ դրանով վերջացնել։ Կարող է այլ հետևանքներ բերի։ Իսկ որ հիբրիդային պատերազմի էլեմենտներ կան այս ամեն ինչի մեջ, այդ ակնհայտ է։ Գուրգեն Բաղդասարյան։ Շնորհակալություն, կներեք ես ասենց խոսում եմ։ Պարոն վարչապետ, ուսումնասիրելով արտասահմանյան մամուլը, հակավիրուսի հետ կապված, ասենց մի եզրահանգման ենք հիմա գալի, որ տեսեք, օրինակ Ֆրանսիայում մատնանշում է, որ այդ արտակարգ դրությունը մինչև հայտարարելը արդեն վիրուսը եղել էր նույնիսկ նոյեմբեր եւ դեկտեմբեր ամիսներին, իսկ Իտալիայում եւ Ֆրանսիայում այդ հանրահայտ Ատալանտա Վալենսիա խաղից առաջ էր նույնիսկ եղել, որ ողջ ասում եմ, որ այդ համավարակը սկսել էր այդ խաղից եւ այսպիսի մի կարծիք է ձևավորվում, որ եվրոպական որոշ երկրներ ուզում են մասսայական տեստավորում անցկացնել ոչ թե վիրուսը հայտնաբերելու ուղղությամբ, այլ այդ վիրուսի հակամարմինը արդյոք մարդկանց օրգանիզմներում կա թե չէ, եւ այս առումով երեք ես ուսումնասիրելով կարդացի, որ Ռուսաստանի Դաշնությունում Խաբարովսկի երկրամասում նույնպես մտածում են այս ուղղությամբ համատարած տեստավորում անցկացնել։ Այզում եմ հարց տալ, մեր կառավարությունում նման հարց երբևէ քննարկվել է թե ոչ։ Երեք ճիշտն ասած նման հարց քննարկել ենք եւ քննարկում ենք այդ հարցը, դա մի քիչ նաեւ հզորությունների հետ է կապված եւ հնարավորությունների հետ է կապված, այս պայն մենք ունենք այդպիսի հետազոտություն։ Այսինքն կան 1-2 այդպիսի նախագծեր նման հետազոտություններ անելու եւ իրականում դա օգտակար կլինի։ Հիմա ես անկեղծ եմ ասում, այն որ ես վարակվել եւ առողջացել եմ կորոնավիրուսից, ենթադրում է, որ ես հակամարմիններ ունեմ։ Իհարկե դա մի քիչ շատ պրոբլեմատիկ հարց է, որովհետեւ երիտասարդների շրջանում մեծ հավանականությամբ դա ասիմպտոմ կամ թեթև անցնում։ Չնայած մենք հիմա ունենք երիտասարդներ, որոնք ծանր վիճակում են գտնվում, նույնիսկ դեպքեր են լինում, երբ որ ծայրահեղ ծանր վիճակում են հայտնվում, բայց վիճակագրական առումով երիտասարդների շրջանում թեթև է անցնում եւ այս առումով մեր հիմնական մեր վարքագծի շահառուն երիտասարդ հատվածի վարքագծի շահառուն մեր ծնողներն են
Եվ մենք մեր իրականության մեջ այս իմիջայլոց հաջորդ կարևոր դիլեման է, չէ՞։ Այսօր ըստ էության մենք մեր վարքագծով վերաբերմունք պիտի ցուցաբերենք մեր ծնողների նկատմամբ։ Այսինքն այս դիմակ կրելը ըստ էության ինչ է նշանակում։ Ես չեմ ուզում կորցնել իմ հորը, ես չեմ ուզում կորցնել իմ մորը, ես չեմ ուզում կորցնել իմ տատիկին, ես չեմ ուզում կորցնել իմ պապիկին։ Ու ես ուզում եմ, որ մենք այս նշանը մեր հանրությունը սկսի ընկալել հետևյալ կերպ։ Եթե մարդը դիմակ է կրում, ինքը ասում է, ես ամեն ինչ անում եմ, իմ հորը, իմ մորը, իմ տատին, իմ պապին, իմ հորաքրոջը, իմ մորաքրոջը չկորցնելու համար, եթե մարդը դիմակ չի կրում, դա պայմանական նշան լինի, որ ես պրոբլեմ չունեմ այդ ամեն ինչի հետ։ Ես մի քիչ դաժան բան եմ ասում, բայց ուզում եմ սրանով քաջալերել մեր բոլոր հայրենակիցներին, ովքեր համոզված են բոլորը բացառիկ սեր, հարգանք, նվիրվածություն ունեն իրենց ծնողների նկատմամբ, եւ ես ուզում եմ, որ այս դիմակ կրելը դառնա այդ պայմանական նշան, չէ՞ կարա բաներ կան, տենց շապիկներ են, չէ՞ կրում, ես սիրում եմ իմ մայրիկին, ես սիրում եմ իմ հայրիկին։ Այս դիմակ կրելն էլ նշանակում է, ես սիրում եմ իմ հայրիկին եւ ես սիրում եմ իմ մայրիկին։ Իմ հորաքրոջը, իմ մորաքրոջը, իմ քեռուն, իմ հորեղբորը, իմ տատիկին, իմ պապիկին։ Այս պետք է լինի։ Ես իսկապես ուրիշ տարբերակ չեմ պատկերացնում։ Ուրիշ տարբերակ չեմ պատկերացնում եւ դա է մեր ճիշտ ճանապարհը։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ուղղակի տեսեք, մի հատ sense վատ թես կա, հիմա որ նույն բակում հարցում ես, այդ դիմակը ինչի չես դրել։ Պատասխաններից մեկն էլ ենթադրում դուք գիտեք։ Այ ախպեր ձմեռը ամենք բռն այդ վիրուսը բռնե թողել ենք արդեն, մեզի ոչ մի բան չի լինելու։ Ասես մի հատ թեզ էլ կար այդ շրջանառվող եւ բացի դա իմ կարծիքով, որ այդ գործողությունը իրականացվի, Պարետը եւ ձեռքի տակ ավելի շատ վիճակագրություն կունենա եւ իր հետագա գործողությունները ավելի նպատակային կլինի։ Շնորհակալություն։ Դե գիտեք, ասեմ ձեզ, հիմա ես բոլոր հրապարակային միջոցառումներին, այսինքն նաեւ ոչ հրապարակային, իմիջիայլոց էլ ասեմ, բացի այն վիճակից, որ ես մենակ եմ կամ տանն եմ, մնացած տեղերում նույնիսկ ավտոմեքենայի մեջ ես դիմակով եմ։ Բայց ես ձեզ ասեմ, այդ եսին վրա եմ վերցնում, միջև այդ պահը, որ ես եկա նրան, որ ես վերջ բոլոր տեղեր դիմակով պետք է լինեմ, դա որոշակի նաև հոգեբանական բաների արգելքների հետ է, չէ՞, որովհետև դե ասում ես դե լավ, դե երկրի վարչապետ ես, հիմա ամեն տեղ ինչ որ դիմակով, մի օր դիմակը ցեն ծուռ կլինի, կասեն վայ ծուռ է, մի օր չգիտեմ գույնը ուրիշ կլինի, վայ կասեն ես ինչ դիմակ, գույնի դիմակը նկատի ունեմ բոլորը, վարչապետից սկսած բոլորը վերջացած ինչ որ այդպիսի զգացողությունների հարց կա։ Ես դրա համար եմ ասում, մենք պետք է այնպիսի միջավայր ստեղծենք, որ ոչ թե դիմակ կրելը սենց հոգեբանական բաներ առաջացնի հարցեր, այլ դիմակ չկրելը, ասեն լավ, դե դիմակ չկրեմ, մարդիկ ինչ կմտածեն, կասեն պապայի հետ պրոբլեմ ունեմ, ուզում եմ Սոֆիա Հովսեփյան։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, հարցս իրականում շատ մասնագետներ եւ ծնողներ են անդադ դիմել, որովհետեւ չեն պատկերացնում արդյոք զարգացման կենտրոնները աշխատում են թե ոչ երեխաների, որովհետեւ շատ երեխաներ կան, ովքեր ունեն անհատական աջակցության կարիք, այն է հոգեբանի հատուկ մանկավարժի եւ այս կարիքներ ունեցող երեխաները ուղղակիորեն չեն գնում, որովհետեւ այստեղ պարոն Ավինյանը երբ հնչեցրեց, միայն ասեց մանկապարտեզները եւ իհարկե մանկապարտեզները եւ պետական եւ մասնավոր աշխատում են, բայց զարգացման կենտրոնները չնշվեց եւ հիմա չեն կարող աշխատել, եթե իրականում ընդգրկված չի կխնդրեմ այս հարցին առանձնահատուկ մոտենակ, որովհետև խնդիր է առաջացել եւ արդեն 3 ամիս այս երեխաները զարգացման կարիք ունեցող չեն այցելում մասնագետներին։ Շատ լավ, Տիկին Հովսեփյան, իրականում գիտեք, այդ շատ բարդ դիլեմա է, շատ բարդ։ Որովհետև այո, մի կողմից խնդիր կա, որ աշխատեն նույն մանկապարտեզները, բայց պատկերացրեք հիմա մի հատ այդպիսի կենտրոնում բռնկում տեղի ունենա, ինչպես տեղի ունեցավ Նորքի տուն ինտերնատում։ Այսինքն հիմա դուք հարց եք բարձրացնում եւ ճիշտ հարց եք բարձրացնում,
Բայց եթե մենք համոզված չլինենք, որ այդ հակահամաճարակային կանոնները պահպանվելու են եւ այդպիսի մի հիմնարկում բռնկում տեղի ունենա, դա հետո են հարցեր ծագելու, չէ, ասելու են, բա որ բացում եք չեք մտածում դրա մասին։ Լրիվ ընդունում եմ ձեր ասածը, կքննարկենք եւ դուք էլ աջակցեք, որպեսզի ոչ միայն բացվի, այլև բացվելուց հետո շարունակի աշխատել այնպես, որ այնտեղ բռնկում տեղի չունենա։ Արձագանք։ Շնորհակալություն, իրականում պարոն Փաշինյան, այստեղ ռիսկը ավելի փոքր է եւ ավելի հեշտ է պահել կանոնները, որովհետեւ հիմնական աշխատանքները անհատապես են արվում երեխաների հետ, մասնավորապես այնտեղ աուտիզմով երեխաների եւ մնացած էլ չթվեմ։ Այստեղ ավելի հեշտ է պահելը եւ կխնդրեմ ուղղակի, քանի որ բաց ենք թողել, հնարավոր շուտ անդրադառնանք եւ լուծենք, որ երեխաները զարգացման այդ փուլից շատ հետ չմնան։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Կարինե Պողոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մեկուսացման ռեժիմի փոփոխության արդյունքում ինձ բազմիցս դիմում են կորոնավիրուսով վարակված քաղաքացիներ, ովքեր ամբողջ ընտանիքով մեկուսացման բժշկական հրահանգ են ստացել եւ ընտանիքի յուրաքանչյուր անդամի համար ներկայացված դեղատոմսի արժեքը օրական հատում է 30,000 դրամի սահմանը եւ բնականաբար այդ դեղապաշարի ձեռքբերումը քաղաքացու գրպանի հաշվին է։ Ինչպես է պետությունը պատրաստվում աջակցել նման հիվանդներին, ովքեր տարբերակված են եւ մեկուսացումը ոչ թե հիվանդանոցում է, այլ տնային պայմաններում, իսկ դեղորայքի գինը ընտանիքի ամբողջ կազմի համար մի քանի անգամ ավել է, քան Հայաստանի Հանրապետության նվազագույն աշխատավարձի չափը։ Շատ լավ, այդ ընտանիքների սննդի հարցը լուծված է, այսինքն այդ ընտանիքները սնունդ ստանում են, ինչ վերաբերվում է դեղորայքին, մենք ձեր տված տեղեկատվությունը կուսումնասիրենք եւ կտեսնենք, թե ինչ իրավիճակ է եւ ինչ կարելի է անել։ Արձագանք։ Իվետա Տոնոյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, համավարակի տարածումից հետո որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ ամենատարբեր գնահատականներ, մտահոգություններ հնչեցին։ Այդ գնահատականների մի մասը հիմնականում միմյանց հակասող բնույթ էր կրում, սակայն եռամսյա վաղեմություն ունեցող այդ հայտարարություններին հիմա չեմ ուզում անդրադառնալ։ Դուք 4 օր առաջ հայտարարեցիք, որ մեր երկիրը անցնում է դժոխքի միջով կորոնավիրուսի դեմ պայքարի գործընթացում եւ 2 օր առաջ էլ հայտարարեցիք, որ մենք այսօր Հայաստանի Հանրապետությունը ունի շատ լավ ցուցանիշներ, անգամ ամենազարգացած երկրների ցուցանիշների հետ համեմատած։ Ես կխնդրեի, որ դուք այդ երկրների ցանկը, եթե հնարավոր է, բարձրաձայնեիք, որովհետեւ կոնկրետ իմ ունեցած տվյալներով, այնքանով որքանով որ հետևել եմ, մեր երկրում այսօր 10 անգամ ավելի շատ մարդ է վարակվում, քան շուրջ 1 տասնյակ եվրոպական երկրներում միասին վերցրած, մասնավորապես Իտալիայում, Շվեյցարիայում, Դանիայում, Չեխիայում եւ այլն։ Սա այս մասով եւ երկրորդ դրվագով կրկին մի քանի օր առաջ դուք հայտարարեցիք, որ մենք ուժ բուժօգնություն հասցնելու պատճառով ունենք մահացության 1 դեպք եւ եւս 2 մահացության դեպք արձանագրվել է, որովհետեւ պացիենտները չեն գտնվել ռեանիմացիայում, այլ գտնվել են ընդհանուր հսկողության ներքո։ Արդյոք դուք հետևողական եք լինելու այս մահերի դեպքերը բացահայտելու, մեղավորներին պատժելու ուղղությամբ համապատասխան գործողություններ իրականացնելու հարցում։ Նախ սկսեմ նրանից, որ մի օրվա վարակվածների տվյալները ճիշտ համեմատություն չեն, որովհետև ձեր նշած շատ երկրներ արդեն դժոխքի միջով անցել ավարտել են եւ ասենք դժոխքի ամենաթեժ շրջանը հաղթահարել են, ունենալով բազմաթիվ մարդկային կորուստներ։ Եվ երբ որ ես ասում եմ դժոխքի միջով ենք անցնում, մեզ համար ամեն քաղաքացու կյանքը բացառիկ է, անգին է եւ երբ որ մենք ամեն օր մարդկային կորուստ ենք ունենում, դա իհարկե դժոխք է։ Ինչ վերաբերվում է ձեր նշած դեպքին, ես էլ եմ ասում, աշխարհի շատ գերզարգացած երկրներում եղել են դեպքեր, երբ որ մարդը հիվանդանոցից ներս չեն կարողացել տանել։ Նրան տարել են հիվանդանոցին մոտակա զբոսայգի, որևէ ծառի տակ, որևէ նստարանի վրա պարկացրել են եւ մարդը այդպես մահացել է։ Եվ դուք աշխարհի այդ երկրներում նման շեշտադրումներ
չեք գտնի, թե արդյոք պատրաստվում եք հետաքննություն անել եւ այդ մարդու մահվան համար մեղավորին պատժել։ Որովհետեւ ես ընդհակառակը կասեմ, այն ինչ որ հիմա տեղի է ունենում մեր առողջապահական համակարգում, պիտի որ տեղի չունենար։ Որովհետեւ ամեն օր եւ սովորական մահճակալային եւ ռեանիմացիոն տեղերի ավելացում է կատարվում։ Եվ կարծում եմ, իմ նշած դեպքը ես ասացի, որ դրա մեղավորը ոչ միայն առողջապահական համակարգն է, մենք ենք, այլև հարազատները, ովքեր դեպքի մասին շատ ուշացումով են հայտնել։ Այսինքն հիմա տեսեք, գիտեք, որ կա այսպես ասած վատահնչում այդ բառը, բայց կա հիվանդների տրիաժ, որը թարգմանաբար նշանակում է կամ սորտավորման։ Ինչ է դա նշանակում։ Մենք ունենք 10 դեպք նոր հայտնաբերված կորոնավիրուսի։ Նրանցից մի մասը ասիմպտոմ է, ինչպես ես եմ, ինքը բուժօգնության կարիք չունի։ Մյուս մասը ունի բուժօգնության կարիք ունեցող, բայց այդ բուժօգնության կարիքը նույն մակարդակի վրա չէ։ Եւ ասենք դա թթվածնի յուրացումը այն չափանիշներից մեկն է թոքերում, որը օգտագործում է։ Այն 93-ից ցածրը արդեն համարվում է խնդրահարույց։ Եթե մեկը այդ թթվածնի յուրացման 93% ունի, մյուսը 85%, շատ կարևոր է, որ նախ 85% ունեցողին հասցնել բուժօգնության, որովհետև 93 սատուրացիա ունեցողը սկզբունքորեն պետք է 92 սատուրացիա ունեցող սկզբունքորեն պետք է հոսպիտալացվեր, բայց հաշվի առնելով իրավիճակը, պարզա որ ավելի ցածրերին է պետք հոսպիտալացնել։ Եվ երբ որ հարազատները ուշ են ահազանգել եւ այդ փաստը ուշ է արձանագրվել, միջև իր ընկալումը, որ այս մարդու հերթը պետք է առաջ գնա, ուշացել է եւ սրանից բխել է այդ խնդրը։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ բոլոր դեպքերն մենք առիթ կունենանք նորից նայելու, վերանայելու, տեսնել սխալ տեղի ունեցել է թե չէ, եւ եթե կբացահայտվի այնպիսի սխալ, որի մասին դուք ակնարկում եք կամ որը դուք ենթադրում եք կամ որը դուք հնարավոր եք համարում, այդ ժամանակ կլինեն գործողություններ։ Արձագանք։ Պարոն վարչապետ, ասացիս հիմքում հենց ընկած էր հենց այդ մտահոգությունը, որ համապատասխան քննության արդյունքում թե ի հայտ եկած, թե պարզվող հանգամանքները հնարավորություն ընձեռեն հետագայում դրանցից բացառելու համար։ Այս ենթատեքստով էի հարցս ուղղում, իսկ ինչ վերաբերվում է ցուցանիշներին եւ այլն, ինչի համար հարցրեցի ընդհանրապես համաշխարհային վիճակագրության հետ ձեր տվյալներն էր հետաքրքիր, որովհետեւ օրերս նույն 1 միլիոն ազգաբնակչությանը բաժին հասնող մահացությունների եւ հիվանդացության ցուցանիշներ հրապարակվեցին, որտեղ այսպես ամենաանվտանգ երկրների 100-յակում Հայաստանը 81-րդ հորիզոնականն էր զբաղեցնում, մասնավորապես առաջին դիրքերում գտնվող տարածաշրջանի մյուս երկրների համեմատ։ Դրա համար ուզում էի, որ եւս մեկ անգամ այս հարցին անդրադառնայիք։ Մենք գիտենք, որ բազմաթիվ եվրոպական երկրներ, օրինակ Բելգիա, օրինակ Իսպանիա, օրինակ Մեծ Բրիտանիա, օրինակ Իտալիա, օրինակ Ֆրանսիա, հենց նույն մահացությունների տոկոսով շատ ավելի վատ վիճակում են եղել, քան Հայաստանը։ Ես ամենաթարմ տվյալները չունեմ, ճիշտն ասած, բայց դա չեմ կարծում, թե այս մի քանի օրերի ընթացքում փոխվել է։ Բայց ես ուզում եմ ասել, որ այստեղ կա նաև ուրիշ խնդիր։ Այստեղ կա նաև ախտորոշումների թվի խնդիրը, որպեսզի մենք այդ տոկոսը հանելիս կարողանանք ճիշտ հետևությունների գալ։ Եւ ընդհանուր առմամբ, եթե անկեղծ լինեմ, կա կարծիք, որ բոլոր երկրներում մահացության տոկոսը ըստ էության նույնն է, 0.3%, եւ այդ 100,000 եւ այլը թվերը ինչից են գոյանում, որ կա կարծիք, որ մահացածների թիվը պետք է ընկալել որպես 0%, 0.3%, դրա վրա ավելացնել 99.7%-ը եւ ստանալ ընդհանուր երկրում վարակակիրների թիվը։ Անի Սամսոնյան։
Պարոն վարչապետ, դուք նշում եք, որ խնդիրը առողջապահության համակարգում չէ եւ խնդիրը սոցիալական պատասխանատվությունն է, բայց այսօր մենք բախվել ենք մի տխուր իրականության, որ կորոնավիրուսով հիվանդ քաղաքացիները ստիպված են սպասել մինչև հիվանդանոցներում տեղ ազատվի, որովհետեւ տեղ չկա, հերթերի մեջ են եւ դա ավելի շատ է բացասաբար ազդում մարդկանց առողջական եւ հոգեբանական վիճակի վրա։ Վերջերս դուք նաեւ շատ ուրախությամբ ազդարարում եք, որ COVID կենտրոններին միանում են նաեւ մարզային բժշկական կենտրոններ, օրինակ Մարտունին, Սպիտակը, Վեդին, եւ նրանք փաստորեն միանում են COVID կենտրոններին համավարակի հետ պայմանավորված արտակարգ դրության 4-րդ արտակարգ դրության հաստատման շեմին։ Արդյոք դուք հարց եք տվել առողջապահության նախարարին կամ քննարկում եք ունեցել այն հարցի շուրջ, թե ինչու մարզային կենտրոնները մինչև այսօր պատրաստ չեն եղել որպես COVID կենտրոններ եւ ամբողջ բեռը մնացել է Երևան քաղաքի վրա։ Շնորհակալություն։ Ես դա հարցնելու կարիք չունեմ, որովհետեւ պատասխանը գիտեմ, որովհետեւ դրա պահանջը եւ պահանջարկը չի եղել։ Եվ ինչ վերաբերում է նախապատրաստություններին, ես ասացի, որ մենք այդ լոկդաունի առաջին փուլի արտակարգ դրության շրջանում 5 անգամ ավելացրել ենք կորոնավիրուսի հիվանդանոցային տեղերը։ Եվ երկրորդը մեր ընկալումը եղել է այն եւ շարունակում է մնալ լինել այնքան ժամանակ, քանի դեռ դա հնարավոր է, որ կորոնավիրուսով հիվանդները տարանջատվեն մյուս հիվանդներից եւ հիվանդանոցներից։ Ինչու, որպեսզի այլ հիվանդները այդ հիվանդանոցներում, որոնք պատշաճ մեկուսացման հնարավորություն եթե չկա, կորոնավիրուսը եթե տարածվի այլ հիվանդների շրջանում, նրանք նույնպես ռիսկի խմբի մեջ գտնվող մարդիկ են եւ այդտեղ կարող է խնդիրներ առաջանալ։ Եվ հետեւաբար նոր հիվանդանոցներ ներգրավելիս պետք է շատ զգույշ ընտրություն կատարել, որպեսզի վիրուսը որտեղ հիմա հիվանդանոցներում մարդիկ հոմենակ կորոնավիրուսով չեն, կան նաև բազմաթիվ այլ հիվանդություններով հիվանդանոցներում գտնվող ծանր, ծայրահեղ ծանր վիճակում, վիրահատական, ետվիրահատական վիճակում գտնվող մարդիկ եւ պետք է ամեն ինչ անել այդ մարդկանց նույնպես պաշտպանելու համար։ Եվ այստեղ մենք ծավալում ենք այն տրամաբանությամբ, որ այս բաժանումը հնարավոր լինի պաշտպանել եւ այո, կարող է գալ պահ, երբ որ այդ սկզբունքը այլևս չգործի կապված կարիքների եւ անհրաժեշտությունների հետ։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես համաձայն եմ ձեր այն մտքի հետ, որ անհրաժեշտ են բժշկական կենտրոնները շարունակեն այլ բժշկական ծառայություններ մատուցել մարդկանց, բայց ոչ միայն մենք, այլ նաև դուք եք անընդմեջ արձանագրել այս մեկ ամսվա ընթացքում եւ դրանից առաջ եւ արձանագրել եք, որ եթե վիճակը այսպես շարունակվի, մենք խնդիրներ ենք ունենալու եւ վարակակիրների թիվը կարող է մեծանալ։ Եվ այս ֆոնին, երբ դուք հայտարարում եք, որ համավարակը գնում է, համավարակի ճգնաժամը խնդիրը խորանում է, բայց դուք այդ աշխատանքները սկսում եք կատարել հիմա, որը պետք է իմ կարծիքով այդ բեռը բաշխվեր մյուս մարզերի վրա եւ COVID կենտրոններ լինեին նաեւ մյուս մարզերում ըստ ձեր ներկայացրած վիճակագրական տվյալների եւ կանխատեսումների։ Այդ իսկ համար ինձ համար մի փոքր տարօրինակ է, որ այդ աշխատանքները կատարվում են հիմա։ Տիկին Սամսոնյան, այդ աշխատանքները տեղի են ունեցել անդադար, ուրիշ բան, որ այդ աշխատանքների տեմպը որոշակի ազդեցություն ունի բնականաբար իրավիճակից, որտեղ եթե հիմա մենք օրինակ 100 միլիոնավոր դրամներ ծախսենք հիվանդանոցային կարիքներ հոգալու համար եւ հզորություններ ծավալելու համար, որոնց կարիքը չլինի, ձեր մոտ հարց է ծագելու, հաջորդ անգամ գալու եք ասելու եք, բայց 100 միլիոնավոր դրամներ ինչի համար եք ծախսել։ Բայց մի րոպե, այս կապալառու ընկերությունը ով է, այսում քավորն է, այսում հորող պորտղեն է, այսում ընկերն է եւ ումա փողոցում պատահաբար հանդիպել։ Այնպես որ ես ձեզ հավաստիացնում եմ, որ աշխատանքները ոչ մի վարքյան չեն դադարել եւ չեն դադարում եւ բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկվում են
իրավիճակը կառավարելի պահելու համար։ Բայց ելի ուզում եմ ասեմ, առողջապահական համակարգը չէ, որ պետք է իրավիճակը կառավարելի պահել։ Մենք հանրության մնացած հատվածը պետք է հոգ տանի, հնարավորինս քիչ վարակված մարդիկ մատակարարել, կոպիտ ասած, առողջապահական համակարգին, որպեսզի վիճակը լինի կառավարելի, որովհետև անverջ ծավալվել առողջապահական համակարգը չի կարող, որովհետև մի X պահի այդ հնարավորությունները ավարտվելու են։ Սա է ամբողջ խնդիրը, շնորհակալ եմ։ Անետ Հանդիլյան։ Շնորհակալություն։ Վարակի դեմ պայքարում առաջամարտիկ են եւ բոլորիս համար դա կնահայտ է, երկրորդ կարծիք չկա, բժիշկները, բուժաշխատողները եւ նրանցից շատերը էքստրեմալ պայմաններում մեկուսացված աշխատանքային ռեժիմով են աշխատում։ Իհարկե նրանք դա անում են իրենց մասնագիտական եւ մարդկային նաեւ հատկանիշներից ելնելով, բայց եւ այնպես ես ուզում եմ արձանագրենք, թե ինչպիսի աջակցություն է այսօր կառավարությունը ցուցաբերում բժիշկներին, արդյոք նաեւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ դիմեց կառավարությունը եւ նախարարը լրացուցիչ օժանդակություն բժիշկներից եւ բուժաշխատող կազմից ստանալու համար, արդյոք մենք ինչ միջոցներ եւ երաշխիքներ ենք տրամադրում իրենց, որպեսզի նրանք կարողանան արձագանքել, որովհետեւ բացի այն, որ նրանք մասնագիտական եւ մարդկային որակներից ելնելով կարձագանքեին եւ արձագանքում են, նրանք պետք է վստահ լինեն, որ իրենց ընտանիքները այդ ընթացքում այս պայմաններում տարբեր սոցիալական խնդիրների առջև չեն կանգնում։ Ես հասկանում եմ, որ կան առանձին տարբեր ծրագրեր, որոնց անուղղակի կերպով կարող է եւ մասնակցում են, բայց ես ուզում եմ առաջարկել հստակ սոցիալական երաշխիքներ այս պայմաններում առաջարկել բուժաշխատողներին, բժշկական անձնակազմին, բժիշկներ եւ մնացած աշխատողներին այս պայմաններում, էքստրեմալ պայմաններում պետք է շեշտեմ շարունակել իրենց աշխատանքը։ Ինչ կարծիք ունեք այս մասին։ Տիկին Թանդիլյան, ամեն ինչ հենց այդպես էլ արվում է։ Մենք անդադ նախարարի հետ այդ հարցը քննարկում ենք, ես մի քանի անգամ այդ հարցը բարձրացրել, քննարկել։ Առայժմ դեռ այդ հարցով ամբողջական լուծում չունենք պոլիկլինիկական համակարգում, բայց այդ հարցն էլ ես համոզված եմ առաջիկայում պատշաճ լուծումներ կգտնվի, որովհետև պոլիկլինիկաները նոր են ներգրավել process-ի մեջ եւ այնտեղ մենք ունենք որոշակի ճշգրտումներ անելու կարիք, ինչ վերաբերվում է հենց կորոնավիրուսի հիվանդանոցային ծառայություններ մատուցող բժիշկներին, իրենց հետ կապված ամեն ինչ այդպես էլ արվում է։ Արձագանք Տիկին Թանդիլյան։ Տեսեք, պարոն Փաշինյան, ես դրա համար ասացի, կարծում եմ եւ ինչ որ բաներ պետք է որ արվի եւ պիտի արվի, որովհետեւ արտաժամային աշխատում, բայց ես խոսում եմ այն մասին, որ մենք հստակ ծրագիր ունենանք սոցիալական երաշխիքի, ամսական հստակ նախանշված միջոցներ տրամադրելու տեսքով, հայտարարությամբ, ասենք, չգիտեմ, միջին աշխատավարձի չափով ամեն մեկը կստանա լրացուցիչ աշխատավարձ, օրինակ, որը կարող է կազմել տարվա համար 2 միլիարդ դրամի կարգի։ Սա արդեն հնչում է որպես սոցիալական երաշխիքի փաթեթ։ Քան թե մենք տեղային տարբեր ձևով այդ հարցերին անդրադառնանք, լուծումներ տանք։ Ուրախ եմ, որ քննարկում եք, ես ուզում եմ նաև հնչեցնել, որ նման անհրաժեշտություն կա նման կարգավորման, որովհետև բժիշկներն ու բուժաշխատողները յետում մենք ենք շփվում, ակնհայտ է, որ արդեն բախվում են սոցիալական խնդիրների։ Մենք օր առաջ այս լուծումը պետք է առաջարկենք իրենց։ Տիկին Թանդիլյան, իմ տեղեկացվածությամբ բոլոր մարդիկ ներգրաված ստանում են բավականին բարձր աշխատավարձ եւ եթե դուք կոնկրետ օրինակ ուղարկեք գրավոր կոորդինատոր, մենք հասկանանք մարդու ընտանիքը ինչի է սոցիալական խնդրի հետ բախվում, կլուծենք այդ հարցը։ Ես ասել եմ, որ նախարարին էլ ասել եմ, որ կառավարությունը այս պայմաններում առողջապահական համակարգի համար ոչինչ չի խնայի, բայց իհարկե դա որոշակի տրամաբանության սահմաններում։ Եվ քանի որ մի քանի վայրկյան ժամանակ ունեմ, Տիկին Տոնոյան, ձեր հարցին եմ ուզում անդրադառնալ։ Տեսեք, օրինակ Բելգիան 1 միլիոն բնակչին ընկնող 1 միլիոն մարդու հաշվարկով ունի 832 մահ, Իսպանիան 580 մահ, Ամերիկայի Միացյալ Նահանգները 351 մահ, Հայաստանը 87 մահ։ Եվ կարծում եմ ձեր տվյալները այնուամենայնիվ որոշակի սրբագրման կարիք ունեն։ Կամ ստուգ եք, եթե պարզվի, որ իմ ասածը սրբագրման կարիք ունի, ինձ լուր տվեք։
Ընդմիջում 30 րոպե հարգելի գործընկերներ։